Ժողովուրդ ջան, ցույց եմ տալի տան պայմաններում խինկալու խմորը ոնց պատրաստել, գրտնակով բացելու համար, առանց ստանոկի, ձեռքով որ պատրաստել, կակրազ նոր տարի դեմներս, ուրեմն նայեք, 1 կիլո, 1 կիլո վերցրել ենք ալուր, վիշի սորտ, էսի զրոյացրեցինք, նայեք, մի ճաշի գդալ մանր աղ, էքստրա աղ, էդի 30 գրամ, մի հատ ձու, մի հատ ձու, շատ ուժեղ տարբերակով ցույց եմ տալի, նայեք, ջուր ենք վերցնում, ուղղակի ջուրը, ավելացնում ենք, ուրեմն նայեք, 430 գրամ, ու լրիվ պատրաստ է։ Լավ խառնում ենք, լավ խառնելուց հետո տեղափոխում ենք ուղղակի տոպրակի մեջ, մի հատ պակետ ենք վերցնում, պակետի մեջ ենք տեղափոխում ու թողում ենք մի կես ժամ հանգստանում է, դրանից հետո սկսում ենք գրտնակով աշխատել։ Լրիվ իդեալական խմոր է ստացվելու, տան պայմաններում արեք, լրիվ բոմբ խմոր է։ Էսի մենք պատրաստում ենք Բյուրեղավանում, գալիս եք Բյուրեղավան, համտեսում եք։